Որոշել եմ շնորհավորել ադրբեջանցիներին նոր տարին Արթուր Ղազինյան։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազինյանը Facebook-յան իր էջում գրել է. «Թող պարադոքսալ չթվա, բայց ես որոշել եմ շնորհավորել ադրբեջանցիներին նոր տարին։ Եկող 2022 թվականին ադրբեջանական ժողովրդին ի սրտե ցանկանում եմ թավշյա, ոչ բռնի ժողովրդական սիրո և համերաշխության հեղափոխություն։ Ցանկանում եմ, որ Ադրբեջանում հաստատվի ժողովրդի իշխանություն, որ Ալիևի կոռումպացված և թալանչի կլանը հեռանա, ժողովրդից թալանված մինչև վերջին կոպեկը վերադարձնեն ժողովրդին։ Ադրբեջանի Հանրապետության հպարտ քաղաքացիներն արժանի են ապրել ազատ և ժողովրդավարական Ադրբեջանում, իսկ բոլոր կարևոր որոշումները կայացվեն Ադրբեջանի հպարտ քաղաքացիների մասնակցությամբ։ Ադրբեջանի ժողովրդի սրտի ապագա նախագահը պետք է անհապաղ կազմակերպի պետությունը, բանակը 44-օրյա պատերազմի մասնակից նախկին բոլոր թալանչի գեներալներին կալանավորի, բոլոր թալանչի նախկինները և նրանց ընկերներն ու բարեկամները հրճակվեն սերմացու գողացող մկներ և Ադրբեջանի հպարտ քաղաքացիներն թշնամիներ։ Ադրբեջանի թավշյա ոչ բռնի հեղափոխության առաջնորդը պարտադիր պետք է սիրի հայերին, բացի խաղաղության դարաշրջան, չփչացնի հարաբերությունները Թուրքիայի հետ և որպես խաղաղության և արդարության գանդի Հայաստանին հանձնի Արցախն ու Ադրբեջանը։ Կարճ ասած, կեց է ազատությունը, կեց է Ադրբեջանի ժողովրդավարական հանրապետությունը, կեց են Ադրբեջանի հպարտ քաղաքացիներն ու նրանց երեխաները, որ ապրելու են ազատ և ժողովրդավարական Ադրբեջանում։ Լսում եմ հայտնի Դաշնակուհի 75-ամյա տիկնոջ զառանցանքներ, նոխկալի է Լյովա Եղիազարյան։ Հանրապետություն կուսակցության անդամ Լյովա Եղիազարյանը Facebook-յան իր էջում գրել է. Լսում եմ հայտնի Դաշնակուհի 75-ամյա տիկնոջ զառանցանքները, նոխկալի է։ Մտել է մի տիրույթ, որտեղ ինքը ավելորդ է, որովհետև իր արժե համակարգը համեմված է կեղտոտ բուլվարային բամբասանքներով, որովհետև նրա արժե համակարգի գլխավոր հերոսները երկիրը ասպատակածներն են, որոնց հենասյունը իր հարազատ կուսակցությունն էր։ Այվարդ Պետրոսյանի հերոսը Քոչարյանն է, մոռանալով, թե ինչու սպանվեց իր կուսակցության ընկեր Պողոս Պողոսյանը։ Նրա համար կարևոր չէ, թե ինչու տեղի ունեցան հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը, նրա համար կարևորը Բելլա Քոչարյանի զանգներ իրեն, նրա ասպետները Քոչարյանն ու Սարգսյանն են, նրա համար փույթ չէ, որ ժողովուրդը նրանց մերժել է։ Չեմ ուզում շատ ծավալվել, ինքը դրան արժանի չէ, միայն ուզում եմ, որ ուրիշի ընտանիք մտնելուց առաջ հիշի տարիներ առաջ գեղարվեստի ուսումնարանի տնորենի հետ կապված խայտառակ վեճը ու հարցնել, հաշտվել է արդյոք Շուշանի հետ։ Ժողովուրդ ջան, բարի օր, հարազատներ, ինչ գիտեմ, ոմանք տեղյակ են իմ լսարանից, ոմանք չէ, Սեջս մոտ 3 ամսից ավել բլոկարած էր ու բացվել է, ես Սեջով դուրս եկա եթեր, որպեսի կարողանամ ձեր հետ կապի դուրս գամ, ասեմ են ինչ-որ պետք է ասեմ, ուրեմն նախ և առաջ թող գալիք տարին ձեր բոլորի համար լինի առողջության, հաջողության, երջանկությունը չեմ շեշտում, որովհետև ինչքան են երջանկություն մանգանք, մեր հոգու խորքում տխրությունը, ցավը մեր սրտից դեռ դուրս չի եկել, որովհետև մենք սարսափելի վիճակում ենք եղել ու անդառնալի կորուստներ ենք ունեցել, դրա հիման վրա ես ատում եմ այդ երջանկություն բառը, բայց թող իրոք երջանկություն թևանցի մեր բոլոր ընտանիքներում։ Ժողովուրդ ջան, ամենաստեղ է, երբ որ կառավարական դաշտում կամ սահմանում անելանելի վիճակ չի, ծայրահեղ ծանր վիճակ չի, ես չեմ համարում, որ լայվ անելը, անկապ զրուցելը, ինչ-որ մեկի մոտ ինքնահաստատվել հայենասիրական քայլի անվան տակ ապրել, չեմ ընդունում դա, և դրա համար լայվ չեմ անում։ Ամեն ինչ նորմալ է, բայց վաղվանից կսկսեն իմ աջակցության լայվերը զինվորի ընտանիքներին, ես ինքս իմ տան հետ կապված այդ լպիրշը, որ մեր տունը անօրինական վաճառել է, և մյուս լպիրշը աննայել, թե ինչ առնում ու առել է, ինձ սփյուռքը աջակցել է, որպեսզի ես իմ տան հարցը լուծեմ, բայց քանի որ մենք ունենք սոցիալապես ծանր անապահով զինվորի ընտանիքներ, ես իմ անհատական ինձ հատկացրած օգնությունից այսօրվա ստացած 1150 եվրոից ես փոխանցելու եմ սոցիալապես ինձանից էլ ավելի վատ վիճակում գտնվող զինվորի ընտանիքին, ու ժողովուրդ ջան, ես աշխատում եմ դրա համար,
Շատ եթեր դուրս չեմ գալ, ես վերականգնել եմ իմ աշխատանքը ռեստորանային համակարգում ու աշխատում եմ։ Քուլիկ ջան բարև, մամայի տար առողջություն հարազատս, մնացածը թող դանդաղ կկարգավորվի, խնդրեմ, որ չնեղվես, թո մամային առողջություն լինի։ Ժողովուրդ ջան, ես դրա համար իմաց չեմ գտնում անկապ տեղը լայվեր անել, ու ես իմացուց գոհ եմ, որ ես ինչև առեսօր Սփյուռքին կող գնա։ Ես որովհետև չեմ չարաշահել դա, ես չեմ ապականել այդ պրոցեսը, ես չեմ ավիդել այդ պրոցեսը, ես մաքուր եմ բայլ, ես այսօր աշխարհի սենց պարքերը աչից ձախից ցգտելով հասել եմ սոցիալապես անապահով ընտանիքներին, որ բարև ազատ ջան, ոնց ես ախպերս, ոնց ա գործերդ։ Ժողովուրդ ջան, արել եմ այն, ինչ որ կարեցել եմ, դեռ մի բան էլ ավելին, ու ես ինքս պայքարել եմ ու պայքարում եմ ու պիտի պայքարեմ։ Պիտի պայքարեմ մեր վաղվա օրվա համար, պիտի պայքարեմ մեր հաջողությունների համար, մեր սոցիալապես անապահով ընտանիքների վատ առողջ տարեցների համար ու պայքարում եմ։ Ես զուտ Հավայի կեղծ կերպարով հանդես չեմ եկել, որպես հայրեն ասել, ես հանդես չեմ եկել նախկին կուսակցությունների շվակի տակ ապրելով, երբ որ հասանելիքս ընդեղից կտրտվելա, հետ եմ եկել դարել քպեչը, ես իմ մաքուր ճամփեն եմ բռնել, ես պարզ ճակատ եմ մնացել ամբողջ Սփյուռքի առաջ, չկա մեկը, որ մի հատ ինչ-որ գումարային թերություններ, խնդիր կամ խափեմ, վերցնեմ, ասեմ, գիտես, վարկում եմ 6000 եվրո, պետքա տանես գումարը, փակեմ, բայց չեմ կարում, փակեմ, երեխեքս դուրսն են մնում, ես սենց բաներով չեմ զբաղվել, ես մի այլ կարգի եմ նվիրվել, ես մի այլ կարգի։ Հենց այ հիմա նայմամդ շատ հարգանքով տղա աշտարակից, այն օրը մտել եմ մոդը սենց, ասլեմ շուտ օգնի, խնդրում եմ զինվորի համար հեռախոսի ակումիատրապետ, 10-8-եր չգիտեմ, վերցնել եմ, գրել եմ տվե վրես, ուղարկել եմ գնացել, ես այդ ձևի եմ պայքարել մեր տղերքի համար, սրտացավ ձևով։ Մի այլ կարգի արել եմ ամեն ինչ է տղերքի համար, մի այլ կարգի պարտել եմ, պարտավոր եմ ու կյանեմ, ու իմ ես ամբողջ առասների պատասխանը ես մի այլ կարգի ստացա, ժողովուրդ, ես հրապարակել եմ են մի էջում, բայց որ ես էջը բլոկեր չեմ կարեցես, ես էջում էլ հրապարակեմ, երբ որ զինվորները հավաքված իրանց ճաշարանում, թե հանգստի սենյակում նստած, բոլորը ինձ բարևում են, այդ իմ համար մի հատ աշխարհ էր, այդ իմ կյանքի ամենաուրախ օրն էր, ինչ-որ բան էր եղել անձնական, ու ես շատ հանգիստ ու ուրախ էի, և այդ կրկնապատկվեց սենց արցունքով լցված, բայց այդ արցունքները երջանկության արցունքներ են, որ այդ տեսակ տղերքը, որոնց այդ